Ցույց տվեք ողջունել բոլորիդ եւ ողջունել նախ ձեզ պարոն Մարուկյան եւ ձեր նախաձեռնություն, որտեւ իրականում սա շատ կարեւոր նախաձեռնություն է։ Այսօր դեկտեմբերի 7-ն է եւ մեր երկրաշարժի օրն է եւ ցավոք սրտի մեր պարտությունները գրած եւ բնությունից եւ այս անգամ նաեւ ճշտամուտ շարունակվում են։ Ինչ ունենք մենք այսօր։ Մենք պետք է արձանագրենք երեք փաստ. Ինչ ունենք այսօր, ինչ ենք ուզում, որ ունենանք եւ ինչպես հասնել դրան։ Առաջին հերթին մենք խոսում ենք, որ մենք ամենահին քաղաքակրթությունն ենք եւ դա այդպես է։ Իսկ ինչ է քաղաքակրթությունը, որն է չափանիշը քաղաքակրթության։ Քաղաքակրթության չափանիշը գոնե իմ կարծիքով դա միասնական լինելու, բռնապետներ եւ կուրքեր չհանդուրժելու եւ ազատ էներգիա կուտակելու հնարավորությունն է։ Ազատ էներգիա, ի նկատի ունեմ, ուշադրության էներգիա, որը կարող է ուղղվել կառուցողական դաշտ։ Ինչ է ուզում մեր ժողովուրդը։ Մեր ժողովուրդը ուզում է արժանապատիվ խաղաղություն, ուզում է անվտանգություն, ուզում է բարեկեցություն եւ զարգանալու հնարավորություն։ Զարգանալ ասելով հասկանում ենք նաեւ բարոյական, հոգեոր եւ գիտական զարգացում։ Տվեց կամ տալիս է մեզ այսօրվա իշխանությունը այդ հնարավորությունները։ Հնարավոր է արդյոք ապահովել միասնականություն այս իշխանության պարագայում։ Ինձ թվում է գոնե ժողովրդի մեծամասնությունը շատ լավ հասկանում է, որ ոչ։ Ինչու՞։ Որովհետև նախ 2.5 տարվա ընթացքում ունենալով լրջագույն հնարավորություն կոնսոլիդացնելու ժողովրդին, տեղ ունեցավ լրիվ այլ հակառակ իրավիճակ։ Իսկ այսօր մենք գոնե մեր ժողովրդի մեջ մեծամասնությունը կամ մի մասը գտնում է, որ տեղի ունեցել դավաճանություն։ Կարող է մի իշխանություն, որին կասկածում են դավաճանության մեջ, միասնականացնել ժողովուրդ։ Սա առետորական հարց չի, իմ կարծիքով ոչ։ Ինչ պետք է անի ժամանակավոր կառավարությունը։ Ժամանակավոր կառավարությունը պետք է առաջին հերթին միասնականացնի ժողովուրդը, երկրորդը բաց դատավարություն իրականացնի, դավադրություն եղել է թե ոչ, եւ երրորդը ամեն ինչ անի պատրաստելու համար ժողովրդին արդար ընտրությունների մեկ ամենակարևոր օրակարգը, որն է այդ օրակարգը՝ ապահովել մեր երկրի անվտանգությունը, խաղաղությունը, բարեկեցությունը եւ այլն։ Ով կարող է սա անել։ Այն ուժը, որը կարողացավ համախմբել բոլորին, նա կարող է ստանձնել ժամանակավոր կառավարությունը։ Բայց մենք շատ լավ գիտենք, որ դա հնարավոր է անել միայն օրինական ճանապարհով։ Իսկ ով կարող է օրինական ճանապարհով անել։ Ներեցեք, եթե հնարավոր է կեսրում։ Իհարկե, սա կարող է արվել միայն այս քաղաքական ամբիոնից, այս քաղաքական միջավայրում, այսինքն ազգային ժողովում։ Ինչպես լուսավոր Հայաստան առաջարկում է իր ծրագիրը։ Արտախորհրդարանական ուժերը, նաև Բարգավաճ Հայաստանը իրենց հերթին, առաջարկում են միասնական թեկնածու։ Մեր ժողովուրդը իրավունք ունի այլ ընտրանքի, միանշանակ ունի։ Ինչ պետք է լինի դրա համար։ Պետք է լինի բաց, հանրությանը հասանելի դեբատներ, խոսակցություններ եւ լրիվ բաց ինֆորմացիա։ Առանց ճշմարտության եւ բաց ինֆորմացիայի, եւ ես կխնդրեի պարոն Մարուկյան, նույն բանակցություններն էլ լինեին հրապարակային, որովհետեւ կուսակցությունների միջև բանակցությունները նպատակը պետք է մեկը լինի՝ միասնականություն ստեղծել, իսկ այդ միասնականությունը վերաբերում է բոլորիս։ Մենք հոգնել ենք ստից, հոգնել ենք գաղտնիությունից, եւ այսօրվա մեր հիմնական խնդիրը առաջացել է նրա համար,
որովհետև եղել է սուտ, գաղտնիություն եւ այլևս չկա վստահություն։ Վստահությունը պետք է վերականգնել։ Վստահությունը պետք է վերականգնել, միասնականությունը պետք է վերականգնել։ Եվ այլևս չհամախմբվենք դեմի շուրջ, որովհետև տեսանք ինչ ստացվեց։ Համախմբվենք հանունի։ Հանուն մեր պետականության հզորացման, հանուն միասնականացման, հանուն այն բանի, որ կարողանանք դիմակայել այսօրվա եւ ցավոք սրտի վաղնել մեզ բազմաթիվ արհավիրքներ սպասում են։ Շնորհակալություն։